Արցախցի Աննա Մանգասարյանը Արցախից գնացել էր Երևան իր մայրիկի մահվան տխուր առիթով։ Աննան բլոկադայի պատճառով չի կարողանում վերադառնալ տուն իր 13 տարեկան աղջկա մոտ։ Ամանորյա տոները Լարիսան դիմավորեց առանց մայրիկի, հայրիկի հետ։ Սնունդը դեռ կհերիքի, բայց ելնելով ստեղծված իրավիճակից այն էլ շուտ կվերջանա։ Խանութներում կենցաղային և պարենային ապրանքներ համարյա չկան։ Վերջին օրերին Լարիսան հիվանդ էր, և ամբողջ քաղաքի դեղատները շրջելուց հետո մի կերպ ցավազրկող են գտել։ Մայրիկի բացակայության պատճառով անչափահաս Լարիսան ստիպված է առաջին անգամ ինքնուրույն լուծել կենցաղային խնդիրները։ Մայրը Աննան ասում է, որ կարոտն ուղղակի խեղդում է։ Բազմաթիվ ընտանիքներ անհամբեր սպասում են ճանապարհի բացվելուն և իրենց մտերիմների հետ վայրկյան առաջ վերամիավորվելուն։ Արդեն 29 օր է ես Ստեփանակերտում եմ գտնվում առանց իմ մայրիկի, և դա իմ համար շատ դժվար էր, քանի որ իմ մայրիկը իմ հետ էր ամեն տեղ և նա միշտ իմ կողքին էր, բայց այսօր ես կարողացա գտնել իմ մեջ ուժ և պատրաստվեցի գնացի դպրոց առանց իմ մայրիկի օգնությամբ։ Ես կարողացա իմ մեջ ուժ գտնել և գնալ դպրոց, և հուսով եմ, որ այս ամեն ինչը շուտ կվերջանա և իմ մայրիկը շուտով կգա։ Ալո, մամ, բարև։ Հայան բալես, բարև, ոնց ես։ Լավ, դու ոնց ես, ինչ կա։ Ոչ, բան չկա, չվտանեմ, դու այսա ոնց անցավ առաջ օր դպրոցի։ Նորմալ, առավոտ գնացի դպրոց, դասեր սարեցի, հիմա եկել եմ տուն, տանն եմ։ Հա, չեք մնում, հա, արդեն։ Չէ, դե որ հիմա տն։ Հա, նորմալ է։ Դան մնացած անդամները լավ են։ Հա, պապան էլ լավ է։ Որի կյանք սկարոտել եմ քեզ շատ։ Ես էլ քեզ, մամ։ Կրոսավից հույսը գալու եմ, ոչինչ չա մնացած, ուսանք որ շուտ գալու եմ։ Որի դե պատմիտ են ու ինչ է կանում, ինչ է թողում։ Դենց ուրիշ բան չկա, այս մի քիչ հետո երևի դաս կանեմ, հետո հացտեմ, հետո… Հետո էլ ինձ կզանգես, չէ՞։ Հա, իհարկե։ Դե լավ, թարդան, հացը վերջացնես, կզանգես, լավ։ Լավ, մամ։ Բակա։